Հրատապ լուր, ադրբեջանական զինված ուժերը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ է բացել հայ-ադրբեջանական սահմանի հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Երևան 9 մարտի Արմեն Պրեսը գրում է, մարտի 9-ին ժամը 13:10-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ, ինչպես Արմեն Պրեսին հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից, հայկական կողմի պատասխանատվություններով հակառակորդի կրակը լրացվել է ժամը 15:00-ի դրությամբ իրադրությունը սահմանի այդ հատվածում հարաբերականորեն կայուն է։ Պաշտպանության նախարարությունը հորդորում է զերծ մնալ ապատեղեկատվություն տարածելուց և հետևել միայն պաշտոնական լրահոսին, որպեսզի խուսափենք խուճապային իրավիճակներից։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Ռոբերտ Քոչարիևի լրատվական կայքերը հայտարարում են, թե բա ըստ իրենց տեղեկությունների Ռուսաստանը մտահոգություն է հայտնել, որ Հայաստանում հակառուսական տրամադրություն է, որում էլ մեղադրում են ՀՀ իշխանությանը, միաժամանակ ասելով, որ Հայաստանը երկու պարանի վրա է խաղում, «Տո այ անասուններ, տեսանք ոչ հակառուսական տրամադրություններով 25 տարում ռուսը ինչ արեց, բա մեկդ կարող եք ասել 25 տարի Հայաստանի կարկառուն իշխանությունները, որ բռնապետական Ռուսաստանի սապոգն էին լիզում, ՌԴ-ն ինչ արեց, իշխան Հայաստանի համար որևիցե մեկ բան արելա, միայն փաստերով ասեք, հիմա էլ ՌԴ-ն ու ձեր պապաները նեղսրտել են, որ Հայաստանում ի հակառակ բռնապետական Ռուսաստանի մարդն ազատ արտահայտման իրավունք ունի և յուրաքանչյուր քաղաքացի ազատ բարձրաձայնում է իր կարծիքը, ոմանք դեռ մնալով սովետական միության տակ, այդպես էլ չհասկանալով ռուսն իրականում ինչ չարիք է Հայաստանի և աշխարհի համար, և այդպես մինչ այժմ աջակցում են Ռուսաստանին, իսկ ոմանք էլ ամեն բան տեսնելով 44-օրյա պատերազմը տեսնելով ՀՀ-ի դաշնակից Ռուսին տեսնելով, գիտակցություններն ավելի բարձր լինելով հակառուսական ազատ արտահայտման կարծիքներ են արտահայտում, ապա ով է մեղավոր, որ ՀՀ քաղաքացին իրականության մասին բարձրաձայնում է, ինչու եք նեղսրտել, որ հակառուսական մթնոլորտն ավելի մեծ է, դրա միակ մեղավորը ՀԱՊԿ-ն է, ռուսն է, եթե ռուսը ՀՀ-ում իրեն պահեր այնպես, ինչպես այսօր Ուկրաինայի դաշնակից երկրներն են իրենց պահում, ապա վստահեցնում եմ ձեզ, նման մթնոլորտի ականատես չենք լինի, Շուշին և Հադրութն էլ Ադրբեջանը միայն հերոստացույցով կտեսներ, 44-օրում 2 հոբ համակարգ անգամ չտվեց, հիմա ինչ նեղսրտած կապի գլամիշ եք լինում և մեղավորներին Հայաստանում եք փնտրում, Հայաստանի ժողովրդի ենթագիտակցությունը բավականին բարձր է, մարդիկ իրենք են որոշում ինչ խոսեն, ինչ փաստերի վրա հիմնվեն, տեսածներին հավատան թե չտեսածներին, առնվազն ինձ համար Ռուսաստանը երբեք Հայաստանի դաշնակից չի եղել, և քանի որ ՌԴ-ն այլևս գոյություն չունի, և պուտինիզմյան ռեժիմը ՌԴ-ն տարավ կործանման, ապա առավել ևս այժմ Հայաստանը իրավունք չունի չփնտրել միջազգային նոր դաշնակիցներ, որոնք իսկապես դաշնակից կլինեն և Հայաստանը կտանը խաղաղության դարաշրջանի, քանի դեռ ՌԴ-ում պուտինիզմյան բռնապետական ռեժիմն է ղեկավարում, աշխարհը պատերազմի վտանգի տակ է լինելու, ՌԴ-ն նույնիսկ թքած ունենալով ուկրաինացի ժողովրդի որոշման և դիրքորոշման վրա ամբողջ աշխարհի բաց աչքի առաջ փորձում է իր ագրեսիվ և հիտլերական ձեռագրով և ոչնչացնելով ռուս ժողովրդի դարերի եղբայր Ուկրաինային ստիպողաբար և արյան գնով պարտադրել իր օրակարգը, ու դուք ուզում եք, որ Հայաստանում հակառուսական մթնոլորտ չլինի, եթե պուտինիզմը Ուկրաինայի խաղաղ ժողովրդին չի խնայում, ապա նա ոնց կարող է մեզ դաշնակից լինել և մեր շահերի մասին հոգ տանել, Պուտինն աշխարհի համար չարիք է դարել, բոլոր ցիվիլ երկրների ժողովուրդներ արդեն իսկ ատում են Ռուսին և դրա միակ մեղավորը Կրեմլի պատերի ներսում մեկուսացած Պուտին COVID-20 Pro Max-ն է, այլ մեղավորներ մի փնտրեք։ Երևանը պետք է արձագանքի, ինչու են Բաքուն և Անկարան վավերացնում Շուշիի հռչակագիրը հայ-թուրքական գործընթացի ֆոնին։ Թուրքիայի խորհրդարանը վավերացրել է Ադրբեջանի հետ ռազմական համագործակցության մասին Շուշիի հռչակագիրը, տեղեկությունը հայտնում է Ռիա Նովոստին։ Ավելի վաղ Միլի Մեջլիսը Ադրբեջանի խորհրդարանը հաստատել էր Թուրքիայի հետ դաշնակցային հարաբերությունների մասին հռչակագիրը։ Ինչու թուրք-ադրբեջանական տանդեմը որոշեց հենց այս պահին գնալ այդ թղթի վավերացման ուղղությամբ քայլերի, երբ ըստ էության մեկնարկել է հայ-թուրքական երկխոսությունը և արդեն իսկ տեղի ունեցել բանագնացների մեկ հանդիպում, ընդ որում հանդիպումից հետո տարածվեց պաշտոնական հաղորդագրություն այն մասին, որ հարաբերությունների կարգավորումը տեղի է ունենալու առանց նախապայմանների։ Թուրքագետ Հակոբ Չաքրյանի կարծիքով, բնականաբար այս պրոցեսը հայ-թուրքական հարաբերությունների վրա դրական անդրադարձ ունենալ չի կարող, սակայն ըստ Չաքրյանի կարևոր է հասկանալ, թե ինչպես դրանք արձագանքի պաշտոնական Երևանը և թե վերջնական ինչ որոշում կկայացնի Թուրքիայի խորհրդարանը։ Պաստորեն մի ձեռքով խոսում են խաղաղության մասին, մյուս կողմից նման հռչակագիր վավերացնում, բայց սա նշանակում է, որ իրենց ծրագրերն այլ են, ինչ
վերաբերում է հայ-թուրքական գործընթաց կոչեցյալին, ապա առայժմ որևէ բանակցություն չի եղել, ընդհանրապես 1.5 ժամանոց հանդիպումը տեղի ունեցել անորոշ հայտարարություններով։ Ես չեմ հասկանում, թե հայկական կողմն ինչու է այդ պրոցեսն այդքան կարևորում առաջին լրատվականի հետ զրույցում, ասաց Չաքրյանը։ Մեր զրուցակիցը նաև նշեց, որ որքան էլ Թուրքիան և Ադրբեջանը դա անում են ներքին լսարանի համար, տուժողը նորից մենք ենք լինում, այսինքն մեր կապը Շուշիի հետ փորձում են կտրել։ Ես ժամանակին գրել եմ այդ հռչակագրի մասին, միայն Շուշին չէ այնտեղ ներառված, մեր տարածքային ամբողջականությունը խախտված է, վերականգնել չենք կարողանում։ Եթե մի պետության տարածքային ամբողջականությունը խախտվում է, նաև ինքնիշխանությունը, ինչը լուրջ հետևանքների կարող է բերել, շատ անմխիթար վիճակում ենք, ընդգծեց Թուրքագետը։ Հակոբ Չաքրյանը շեշտում է, հռչակագրի վավերացումը հայ-թուրքական գործընթացի վրա բացասական ազդեցություն կունենա, եթե հայկական կողմը բողոքի, բայց ես կասկածում եմ, որ այդ բողոքը կլինի։ Հիմա կարևոր է, թե ինչ դիրք կունենա Թուրքիայի խորհրդարանը։ Այստեղ կարևոր է արձանագրել, որ թուրքական կողմը սկզբնական փուլում նախապայմաններ առաջադրել, որ Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Փաստորեն այդպիսով, Ադրբեջանին ևս ներգրավում էր պրոցեսում, հետո հրաժարվեց Սեդար Քլչը, հանդիպման օրն այդ ձևակերպումն արդեն հանել էր։ Հիմա մի տրամաբանության մեջ ենք, անընդհատ Պուտինին զիջի, Էրդողանին զիջի, Իլհամին զիջի, անընդհատ զիջում ենք հանուն ինչի, որ ընդհանրը մի սահման բացվի, անմիջական հարևանի հետ սահման բացելը միջազգային իրավունքի նորմերին համապատասխան պետք է լինի, իսկ դրա համար նախապայման առաջադրել են, ըստ այդ նորմերի թշնամանքի դրսևորումը, եզրափակեց մեր զրուցակիցը։ Կաթուցիչը գետնից վերցրել եմ, շատ է պատահում, որ գրպաններից մեջ նաև սիգարետի մնացուկ եմ հավաքում, մնացորդը չեմ գցում գետնին, Ավանի փող թաղապետ։ Ավան վարչական շրջանի ղեկավարի տեղակալ ԿՊԱ-ական Ներսես Պողոսյանը առավոտ ԿՏՄ-ի հետ զրույցում պարզաբանում է, թե որտեղից են իր գրպանում ոստիկաններն օրեր առաջ հայտնաբերել կաթուցիչ, պիպետկա։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Շամշյան կետկոմը հաղորդել էր, որ ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողները ուժեղացված ծառայության շրջանակներում Տիգրան Մեծի Պողոտայից թմրամիջոց պահելու կասկածանքով Էրեբունու ոստիկանությունային բերման ենթարկել Ներսես Պողոսյանին և ևս մեկ քաղաքացու։ Ներսես Պողոսյանից հետաքրքրվեցինք, ինչու է մոտը կաթուցիչ պահում։ Մոտս կաթուցիչ չեմ պահում, հարցը եկեք այսպես գոնե ձևակերպենք, ինչու է այդ պահին մոտս կաթուցիչ եղել կամ ոնց է մոտս հայտնվել, այդպես ավելի ճիշտ կլինի։ Դեպքի առաջին օրը զբոսնելուց գետնից վերցրել եմ և հաճախակի, երբ քաղաքում տեսնում եմ փողոցով քայլելիս, որտեղ ուզում է լինի, նմանատիպ բան, որ տեսնում եմ, վերցնում եմ։ Գցում եմ աղբարկղը, որ երիտասարդի և պատանու ձեռքում չհայտնվի։ Այդ անգամ վերցրել էի ու մոռացել գցել, շատ է պատահում, որ գրպաններից մեջ նաև սիգարետի մնացուկ եմ հավաքում, որ ծխում եմ, աղբաման չի լինում, մնացորդը չեմ գցում գետնին, որովհետև այդ փողոցը մաքրում են տատիկներ և պապիկներ, դրա համար վճարվում է բյուջեից։ Կաթուցիչ մոտիցս հայտնաբերելը չի նշանակում թմրանյութ պահել, կաթուցիչը եղել է դատարկ, բայց օգտագործված, ասաց Ավան վարչական շրջանի ղեկավարի տեղակալը։ Նա չասաց, թե ով է ոստիկանության իր հետ տարված քաղաքացին և արդյոք այդ քաղաքացին նույնպես թմրամիջոց պահելու կասկածանքով է բերման ենթարկվել և նույնպես ինչպես ինքը փորձաքննություն անցել, չգիտեմ, մենք առանձին ենք եղել ոստիկանության բաժանմունքում։ Մեր զրուցակիցն ասաց, որ ինքը հենց նրա համար է հեղափոխություն արել, որ նաև պաշտոնյաները բերման ենթարկվեն, իսկ մեր հարցին, թե ինչով եք կասկած հարուցել, որ ոստիկանները զննություն են կատարել ձեր գրպաններում, Ներսես Պողոսյանը պատասխանեց, ուժեղացված ծառայության ժամանակ է եղել, կանգնեցրել են մեքենան, որ ստուգեն, փորձաքննության արդյունքները ըստ մեր զրուցակցի դեռ հայտնի չեն։